Հաճախ երբ ավարտվում են փաստարկները, իրավագիտակցության ցածր մակարդակ ունեցող անձինք գործի են դնում բռունցքները։ Իսկ երբեմն պատահում են առավել անհույսները, որոնք փորձում են դիմացինին վնասել նույնիսկ մահակներով կամ այլ բութ առարկաներով։ Ինչպես ապահովել սեփական անվտանգությունը, երբ դիմացինդ զինված է բեյսբոլի մահակով։ Ես ձեզ կօգնեմ լինել տեղեկացված և կարողանալ ինքնապաշտպանվել։ Ռետինե, տելեսկոպիկ և բեյսբոլի մահակները հայ վարորդների զինանոցում առաջնային տեղ են զբաղեցնում։ Չնայած որ ոստիկանությունը հետևողական կերպով իրականացնում է հատուկ միջոցառումներ դրանք հայտնաբերելու և արգրավելու ուղղությամբ, այնուամենայնիվ մահակով զինված իրավախախտներ կարելի է տեսնել գրեթե ամեն կոնֆլիկտի ժամանակ։ Բութ գործիքներով սպանության և դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս հասցնելու դեպքերը հին են ինչպես մարդկությունը։ Մահակից հետո ամենատարածված գործիքը, որ հարձակումների ժամանակ կիրառվում է, մուրճն է։ Համացանցը լի է մուրճով և մահակով հարձակումների տարատեսակ վիդեոներով։ Մենք կցուցադրենք դրանցից մի քանիսը, պահպանելով եթերային կանոնները։ Մուրճով հարձակման դեպքեր են գրանցվել նաև տարբեր երկրների Սփյուռքի հայ համայնքի ներկայացուցիչների նկատմամբ, ինչի արդյունքում ունենք բազմաթիվ վիրավորներ և մահվան դեպքեր։ Ինչպես տեսնում եք, իրավիճակը կարելի ասել առօրյական է։ Նման կերպ հարձակումների ժամանակ ինքնապաշտպանվելու համար կենսական կարևորություն ունի պատրաստված լինելը։ Իսկ թե ինչպես դառնալ պատրաստված, կներկայացնենք տեղափոխվելով Կրավ Մագա Հայաստան։ Շատերիս մոտ կան մահակների հարվածներից վնասդային վախեր, որոնց տարատեսակ պատճառներից մեկն էլ պաշտպանողական վնասն է։ Բութ առարկաներից ինքնապաշտպանվել կարողանալու համար նախ անհրաժեշտ է թեկուզ մասնակի, բայց հաղթահարել այդ վախերը։ Վախերի հաղթահարման վարժություններ կներկայացնենք մեր մարտման ընթացքում։ Իսկ մինչ այդ պետք է հասկանալ մահակի մասին որոշակի կարևոր ինֆորմացիաներ։ Առաջինը, պետք է հասկանալ մահակի հարվածների հետագծերը։ Մահակով կարելի է հարվածել վերևից ներքև, ներքևից վերև, աջից ձախ, ձախից աջ և շեղական հարվածներ ինչպես վերևից ներքև, այնպես էլ ներքևից վերև։ Մահակով կարելի է կատարել խոցող հարված, բոթող հարված և հրող հարվածներ։ Այն վարժությունները, որ տեսնում ենք, կամ գործողությունները, որ տեսնում ենք ֆիլմերում, դրանք ընդամենը ֆիլմերի կամ ցուցադրությունների համար են։ Եթե մեզ ցանկանում են հարվածել, հարվածում են ամպլիտուդային և ուժեղ կտրուկ հարվածներ։ Մահակի ամենավտանգավոր մասը հարվածի ժամանակ այս հատվածն է, ու որքան կոթին մոտ, այդքան ավելի թեթև հարվածներ են լինելու։ Մեր նպատակն է, որպեսզի ամենակարևոր ու ամենավտանգավոր հատվածը
հարվածի ժամանակ չդիպչի մեր կենսական կարևորություն ունեցող օրգաններին։ Չնայած եթե ուժեղ հարված լինի եւ դիպչի ձեր վերջույթներին, ըստ ամենայնի կունենաք կոտրվածք։ Նախ հասկանանք մահակի վտանգավորության աստիճանը։ Մահակի ամենասկզբնային հատվածը դա անվանում ենք կարմիր գոտի, որտեղ հարվածի ամբողջ ուժը կենտրոնացվում է հենց այս հատվածում։ Մահակի միջին հատվածը դա դեղին գոտին է, եւ մահակի բռնակից մինչեւ հակառակորդի նախաբազուկ դա կանաչ գոտին է։ Այսինքն, եթե հարվածի ժամանակ դիպչեք կարմիր գոտիում, կունենաք լուրջ վնասվածքներ։ Դեղին գոտիում կրկին կլինեն վնասվածքներ, բայց ավելի քիչ, եթե համեմատենք կարմիր զոնայի հետ, եւ եթե հարվածի ժամանակ դիպչենք արդեն կանաչ գոտուն, ըստ ամենայնի կունենանք թեթև վնասվածքներ կամ առհասարակ չենք ունենա վնասվածք։ Հաջորդը՝ մահակների ինքնապաշտպանության թեման քննարկելիս պետք է հասկանանք, որ հակառակորդը ունի առավելություն, եւ այդ առավելությունը առաջին հերթին բուտ առարկանը եւ այն տարածությունը, որը որ իրեն հնարավորություն է տալիս ձեզ պահելու իրենից հեռու։ Այս պարագայում մեզ մնում է կամ տարածություն մեծացնել հարվածից խուսափելու համար, կամ տարածություն փոքրացնել կրկին։ Այս դիրքում, այս հեռավորության վրա մահակը մեզ որպես այդպիսին վնաս չի կարող պատճառել։ Հիմա դիտարկենք առաջին տարբերակը, երբ որ մենք փորձում ենք տարածություն մեծացնել։ Այն հարվածը մեզ չի կպնում, բայց դա չի կանգնեցնում նաև իրավախախտին, որը որ փորձելու է այնքան հարվածել, մինչև վերջում արդեն կհասնի ձեզ ու կդիպչի։ Մնում է երկրորդ տարբերակը, այսինքն փորձենք տարածություն կրճատել։ Իսկ տարածություն կրճատելու համար կա հստակ գործողությունների համալիր, որը որ առաջարկում է կրավ մագան։ Նախ մենք ունենք և սեպաձև մուտք, և ունենք մեկ ձեռքով աշխատանք։ Ամենակարևորը այս պարագայում ձեռքը պահել ուղիղ և գլուխը թաքցնել բազկի շրջանում, և պարտադիր գլուխը կպցնում ենք ձեռքին։ Երկրորդ, ինչի համար ենք դա անում։ Եթե հարվածը դիպչի մեր ձեռքին և այս սահելու պրոցեսը մենք չապահովենք, ըստ ամենայնի մենք կունենանք կոտրվածք, լուրջ խնդիր, լուրջ վնասվածք։ Դրանից խուսափելու համար մենք փորձում ենք հարվածի ամբողջ ուժը բաշխել մեր ձեռքի և մարմնի ողջ երկայնքով։ Ու դա ինչ կտա մեզ։ Դա կտա մեզ հնարավորություն մուտք գործելու և հասնելու հակառակորդին, որը որ արդեն մոտ տարածությունում մահակը չի կարող գործածել։ Ինչ ենք անում բացի նրանից, որ ձեռքը և գլուխը պահում ենք։ Երկրորդ գործողությամբ մենք մարմինը մոտեցնում ենք հնարավորինս մոտ հարձակվողին, այսինքն այս գործողությունն ենք կատարում։ Հաջորդ գործողությամբ կատարում եմ քայլ առաջ։ Քայլ առաջ և միաժամանակ հարված հակառակորդի դեմքին։ Ինչի համար եմ հարվածում բաց ձեռքով, կարելի է հարվածել նաև բռունցքով, բայց բռունցքով հարվածելու ժամանակ պետք է գիտակցեք, որ բռունցքը պետք է լինի կոպված, որպեսզի կարողանաք մարդու դեմքին հարվածել։ Հակառակ դեպքում կունենաք վնասվածք։ Եվ բռունցքի մակերեսը շատ ավելի փոքր է, քան ափի։ Իսկ այս պարագայում, եթե ես ադրենալինի ազդեցության տակ չկարողանամ դիպչել թիրախային, ապա ափի ժամանակ իմ շանսերը հասնել հակառակորդի դեմքին ավելի մեծանում են։ Այսինքն, ես կատարում եմ 4-ից 5 գործողություն երկու քայլով։ 1, 2, 3, 4, 5, որից հետո արդեն պետք է բռնեմ հակառակորդին։ Այսինքն, տեսեք, 1, 2, ես մոտեցա միանգամից, տարածությունը կրճատեցի։ Ունենք վախերը հաղթահարելու վարժություններ։ Դա նաև նախավարժանքա լինելու բուն տեխնիկային անցնելու համար։ Ինչ ենք անում։ Թափահարում ենք մահակը, բայց թափահարում ենք մեր ընկերոջ ուսահոդի բարձրությամբ, որովհետև եթե հանկարծ չկարողացավ ճիշտ գործողություն կատարի, չի դիպչի մահակը գլխին։
Եվ մեր հերոստատիտողին ասենք, որ կոնկրետ այս մահակները ուսումնական մահակներ են, նրանք ցավոտ են, բայց չեն վնասում։ Այսինքն դուք կզգաք ցավ, երկրորդ անգամ չեք ցանկանա, որ ձեզ հարված են մահակով, բայց ամեն դեպքում հարվածի դեպքում չեք ունենա վնասվածքներ։ Ինչ ենք անում։ Կարա լինի դա երկու ձեռքով, թափահարումները կարա լինի մեկ ձեռքով, բայց պարտադիր նախապայմանը, որպիսի հարվածի ժամանակ ձայն լսենք։ Եթե ձայն չենք լսում, ուրեմն սխալ ենք անում վարժությունը։ Առաջին համարի գործը թափահարելն է։ Ու ամբողջությամբ ամպլիտուդային աշխատեք, որովհետև սա քիչ կշիռ չունի, բայց պատկերացրեք, եթե նույնը լինի փայտից, ապա կլինի մի քանի անգամ ավելի ծանր։ Ու ենթադրաբար չեք կարա բերեք ուստեղ մի անգամից պահեք։ Չէ՞, իներցիայի արդյունքում սա ձեռքից է թռչելու է դուրս։ Դրա համար պետքա ձեռքը մինչև վերջ ամպլիտուդային աշխատեսնել։ Քո գործը այս ընթացքում կամ այս բացվածքի ժամանակ կտրուկ տարածություն կրճատելնա մինչև վերջ, արի ինձ գրքի, փաթաթվի, կամ այս հարվածի ժամանակ արդեն տարածություն կրճատելնա, չէ, հիմա հնարք չենք անում, Էդվարդ, հիմա քո նպատակն է, արի մենք դանդաղանենք, ահա, քո նպատակն է, արագ մոտենալ ինձ, հիմա հլը տեխնիկա չենք անում, հիմա վախեր ենք հաղթարում, և հակառակը, երբ որ դուրս եկավ, ստեղից պետք է արագ մոտենաս ինձ։ Հիմա մենք կանենք կհասկանաք, որ դա ավելի քան հնարավոր է, գնաց։ Հասցնել անելու համար մենք պետք է թայմինգ կոչվածը բաց չթողնենք։ Թայմինգը հակառակորդի կողմից գործողությունը սկսելու պահին մեր կողմից կատարված ճիշտ գործողությունն է այդ կոնկրետ ժամանակահատվածի համար։ Դիտարկենք, որ հակառակորդի մահակը դա ձկան կարթ է, որից թելով կապված է նաև իմ ձեռքը։ Եթե հակառակորդը բարձացնում է, ապա ենթադրաբար թելը կստիպի իմ ձեռքը բարձրանալ նորից։ Այս է ամենաճիշտ թայմինգն է։ Եթե ես ձեռքը բարձրացրեց ու չհասցրեցի մուտք գործել, ըստ ամենայնի սխալ ժամանակահատվածում եմ մուտք գործելու և կունենամ խնդիր։ Դրա համար 1 և 2-ս արդեն ես միանգամից մուտք եմ գործում։ Մուտք գործելուց հետո ինչա պետք անել։ 1 2 միանգամից մոտենում եմ հակառակորդի ուսահոդին և հարված եմ կատարում դեմքին։ Ինչի համար եմ ուսահոդին մոտենում, որովհետև եթե ես չկարողանամ բռնել իր ձեռքը ու իներցիան հարվածի, հա, իր ձեռքը տանի հետ, ես կկորցնեմ կոնտակտը հակառակորդիս հետ։ Դրա համար պարտադիր գալիս եմ ուսահոդ, որից հետո բռնվածք եմ կատարում։ Հարված, աճուկային հատված, որովայնային հատվածին ես իրավունք ունեմ համաձայն անհրաժեշտ պաշտպանության, որովհետև իմ կյանքին և առողջությանը վտանգ է սպառնում։ Այստեղից, որից հետո գալիս եմ, ձեռքի վերևի հատվածից խլում եմ մահակը։ Եվ մահակը խլելուց հետո չի կարելի նույն մահակը գործադրել հակառակորդի դեմ, որովհետև դա կլինի անհրաժեշտ պաշտպանության սահմանազանցում։
թե մահակից, թե մուրճից, թե այլ նմանատիպ բութ առարկաներից ինքնապաշտպանվելիս գործում է նույն հնարքը։ Ամենաառաջինը պաշտպանում ենք գլուխը, երկրորդը տալիս ենք մահակի հետ շփման մակերես, բայց չենք տալիս մի փոքրիկ հատված։ Այլ փորձում ենք հնարավորինս ճանապարհ ստեղծել, որպեսզի մահակը չդիպչելով մեր գլխին, սահելով անցնի դուրս։ Կատարում ենք մարմնով առաջ խաղացում, ձեռքը պահած պատրաստ հարվածի, գալիս ենք քայլ առաջ և հարվածում ենք։ Մի վախեցիր, Լևոն։ Մահակից ինքնապաշտպանության ամբողջ սկզբունքը նույնն է։ Լինի դա վերևից ներքև հարվածի ժամանակ, շեղական հարվածի ժամանակ, նույնիսկ աչից ձախ հարվածի ժամանակ, բոլոր այս երեք դեպքերում էլ մենք կատարում ենք դեպքերում ես կատարում եմ նույն գործողությունը։ Առաջինը փորձում եմ թաքցնել գլուխս, երկրորդը փորձում եմ մեծացնել շփման մակերեսը հնարավոր հարվածի դեպքում, երրորդ ես փորձում եմ դուրս գալ վտանգի գոտուց, չորրորդ ես կատարում եմ տարածության կտրուկ փոքրացում և հինգերորդ ես փորձում եմ հակահարված կատարել և իհարկե խլել հակառակորդի զենքը, այս պարագայում մահակը, բայց դա կարող է լինել և մուրճի դեպքում։ Ու շատերդ, երբ որ փորձում եք զինաթափել հակառակորդին, փորձում են կենտրոնանալ մահակի վրա և տալիս են իրենց մեջքը։ Եվ այստեղ արդեն հակառակորդը կարող է այլ գործողությունների դիմել։ Դրա համար զինաթափելիս, երբ որ դուք արդեն մուտք եք գործել, մի քանի հարված եք տեղացել հակառակորդին, ապա այստեղից պետք է նրան պահել տարածության վրա, ձեռքը բերել կողք և հեշտությամբ խլել։ Եթե ես փորձեմ այստեղից քաշեմ մահակը, տեսեք 4-ը մատով նա պահելու է և չի թողնելու։ Դրա փոխարեն ես վերցնում եմ մահակը և գալիս եմ, հարձակվում եմ նրա բութ մատի վրա, այսինքն ամբողջ իմ էներգիան դնում եմ բութ մատից խլելու և հեշտությամբ կստացվի, որից հետո դուրս եմ գալիս ապահով տարածության վրա և կատարում եմ հրահանգներ, պարկիր, չմոտենաս և այլն։ Իհարկե, եթե ձեր հակահարցակումից հետո հակառակորդը կունենա կրկին հարցակվելու ցանկություն։ Սպորտի և փողոցի, այսինքն ինքնապաշտպանության համակարգի միջև կան շատ մեծ տարբերություններ, ու առաջին տարբերությունը կայանում է հետևյալում։ Օրինակ, բռնցքամարտում կամ ըմբշամարտում, կամ խառը մենամարտերում, եթե բռնցքամարտիկը փորձում է մրցակցային ձևաչափով հանդես գալ, այսինքն մտնում է ռինգ, այդ պարագայում ինքը ամբողջությամբ գիտակցում և պատկերացնում է, որ հակառակորդի հետ աշխատելիս և ինքն է հարվածելու և իրեն են հարվածելու, բայց քանի որ Կրավ Մագայում և առասարակ փողոցում, փողոցային ինքնապաշտպանության ժամանակ ոչ ոք չգիտի ձեզ ինչով են հարվածելու, կլինի դա դանակ, բիզ, մահակ, մուրջ և այլն, այսինքն մենք չենք կարող մեզ թույլ տալ, որպեսզի մեզ մի քանի անգամ հարվածեն։ Փողոցում նույնիսկ մեկ հարվածը կարող է ճակատագրական լինել։ Այդ պատճառով, այդ գիտակցության պատճառով ամբողջ խաղի կանոնները փոխվում են։ Դրա համար մենք պետք է լինենք կտրուկ, մենք պետք է լինենք ստրեսակայուն, մենք պետք է ունենանք ձևավորված մկանային հիշողություն և այդ գիտելիքները, որով որ ստանում ենք մարզումների ժամանակ, արդեն վերածենք հմտության։ Հակառակ դեպքում փողոցում մեր շանսերը կտրուկ կնվազեն։ Իզուր չի ասված, որքան շատ ես քրտնում մարզումների ժամանակ, այդքան քիչ առնահոսում ես իրական մարտում։ Թող մեր երկրում իրավագիտակից քաղաքացիների թիվն այնքան շատ լինի, որ ինքնապաշտպանության համակարգով զբաղվենք միայն առողջության նկատառումներով, բայց մինչ այդ եղիր պատրաստ։ Քիդա։